Բարի երեկո, սիրելիներ։ Քանի րոպե սպասենք միանան մարդիկ։ Ողջույն սիրելիներ, ողջունում եմ բոլորիդ Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Օրհնված եք դուք Քրիստոսով, ամեն հոգևոր օրհնություններով։ Ովքեր որ արդեն միացել են, խնդրեմ տարածեք եթերը, որ մյուսներն էլ տեսնեն, միանան մեր սրբազությանը ու աղոթքաժողովին։ Հիշեցնեմ մեր աղոթքի ժամն է, աղոթքի օրն է։ Բայց աղոթելուց առաջ լցվենք Աստծո խոսքով, Աստծո խոսքի հայտնությունով եւ աղոթենք Աստծո խոսքի հիման վրա, որովհետեւ Աստծո խոսքն ասում է, որ հավատքը լսելուց է եւ լսելը Աստծո խոսքից։ Այսօր մի փոքր կխոսենք մեր երկնավոր Հոր դիմանկարից, այսինքն ով է հայրը իրականում, ինչ մտադրություններ ունի հայրը իր զավակների, իր որդիների համար այս շրջանակներում։ Սպասենք մի քանի րոպե, մյուսներն էլ միանան։ Հիշեցնեմ, որ մենք այսպիսի ընթացքի մեջ ենք, միաբան աղոթքների, հոգու աղոթքների, աղոթում ենք մեր երկրի համար, Արցախի համար, Հայաստանի համար, բարեխոսում ենք Արցախի ու Հայաստանի համար, որովհետև մենք իշխանություն ունենք խավար իրավիճակների վրա, մենք հնարավորություն եւ իշխանություն ունենք փոխելու իրավիճակները, հնազանդեցնելու արքայությանը։ Ես հիմա Սևանում եմ, այսօր եղանակային պայմանները թույլ չտվեցին ես դրսից եթեր ունենամ, Սևանում հիմա ձյուն է գալիս, որոշակի արդեն նստել է, փողոցները խոնավ են ու մի քիչ էլ ցուրտ է։ Դրա համար որոշեցի տնից այսօր եթեր կունենամ, եթե կողմնակի ձայներ կլինեն, խնդրում եմ ըմբռնումով մոտենաք։ Ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր միացան, տեսնում եմ մարդիկ կամաց-կամաց միանում են, պիտի խնդրեմ մյուսներին էլ, եթե կարելի է տարածեք եթերը, որպեսզի ձեր ընկերներն էլ տեսնեն եւ նրանք, ովքեր որ միանալու են այս սրտողությանը, այս խոսքին, միանան, որպեսզի միասին երկրպագենք մեր Հորը ու կանգնենք, բարեխոսենք մեր երկրի համար։ Իրականում սիրելիներ, անկախ ամեն ինչից, ինչ իրավիճակ էլ որ լինի, մենք քրիստոնյաներս իրավունք չունենք չարիք խոսենք, չարախոսենք մեր երկրի համար, որովհետև խոսքը զորությունն է, սա սովորացնում է Աստծո խոսքը, գրված է կյանքն ու մահը լեզվի ձեռքին են, եւ նրան սիրողները կուտեն նրա պտուղը։ Մենք կանչված ենք, որպեսզի օրհնենք, որպեսզի բարեխոսենք, որպեսզի խավար իրավիճակները շուռ տանք, որպեսզի դրանք բերենք ավետարանի հայտարարին, դրանք հնազանդեցնենք ավետարանին Հիսուսի անունով։ Մեկ անգամ եւս օրհնում եմ ձեզ, օրհնված եք դուք Քրիստոսով ամեն հոգևոր օրհնություններով, ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր միանում են, խնդրեմ միասին, եթե կարելի է, եթե հնարավորություն կա, բացենք Սաղմոս 91-ը, ես այդտեղից այսօր մի քանի րոպե ձեր ժամանակը խլելով կխոսեմ այդտեղից, բայց մինչ այդ բանավոր մի քանի տեղ հիշեցնեմ։ Ուրեմն սիրելիներ, ովքեր որ չեն հետևում մեր պատգամներին Facebook-յան եւ YouTube-յան էջերում, մանավանդ իրանց համար ասեմ, որ Աստված չար չի ու Աստված չարիք չի ուղարկում, Աստված հիվանդությունով չի պատժում, Աստված պատերազմով չի պատժում, այսպես նկարագրեցին Աստծուն հին ուխտյան այն մարգարեները ու ներկայացուցիչները, ծառայողները, ովքեր երբ որ դուրս էին գալիս Տիրոջ ծածկոցի տակից, հայտնվում էին նման իրավիճակներում։
եւ մեկնաբանում էին կամ քարոզում էին, որ Աստված պատժեց պատերազմով կամ Աստված պատժեց հիվանդությունով, բայց ես յուրաքանչյուրին հարց ունեմ տալու, հարցադրում ունեմ անելու, որտեվ այս տեսակետի մարդիկ սովորաբար պատճառաբանում են, որ Աստված մեզ դաստիարակելու համար, մեզ խրատելու համար տալիս է հիվանդություն, տալիս է տարբեր առհավիրքներ եւ այլն։ Իրականում, որ մեզ պատահած իրավիճակներից մենք ինչ-որ հետևություններ պետք է անենք, սա փաստ է, որտեվ առակած Քրիստն ասում է իմաստունը սովորում է ուրիշների սխալներից, բայց հիմարը անգամ իր սխալներից էլ չի իմի գալիս կամ խելք առնում, բայց սա չի նշանակում, որ այն ինչ բացասական բան, այն ինչ չարիք, որ մարդուն պատահում է, սրա հետևում կանգնած է Աստված։ Հովանու ավետարան 10-րդ գլխի 10-րդ համարում առանցքային խոսք կա, գրված է գողը գալիս է, որպեսզի գողանա, թալանի եւ սպանի, բայց ես եկա, որ դուք կյանք ունենաք եւ ել ավելի։ Իրականում կործանելու, գողանալու, թալանելու համար դա գողն է, դա գողի ծառայությունն է, դա սատանան է, դա խաբեբան է, դա իր ծառայությունն է։ Աստված ասում է Հիսուսի միջոցով ես եկա, որ դուք կյանք ունենաք եւ ել ավելի։ Իրականում Հակոբոսն էլ էս մասին վկայում է, որ Աստված չար բանով չի փորձում եւ ինքն էլ որևէ մեկից չի փորձվում։ Ամեն մեկը փորձում է բուն իր ցանկությունից հրապուրված եւ խաբված։ Այսինքն այստեղ թերևս աշխատում է ցանել ու հնձելու սկզբունքը, բայց սա շատ բարձր է, սա շատ առանցքային է։ Հակոբոսը պաշտոնապես հայտարարում է Աստված որևէ մեկին չար բանով չի փորձում։ Եվ Հովհաննեսն ասում է նրանից, այսինքն Հիսուսից լսեցինք այս ավետից եւ դա տալիս ենք ձեզ, որ Աստված լույս է եւ նրանում խավար չկա։ Աստված երբեմն լույս չի, երբեմն խավար։ Աստված լույս է եւ նրանում խավար չկա։ Աստված միշտ լույս է, Աստված բոլոր իրավիճակներում լույս է։ Չարիքը, չարությունը նրա էությունից չի, նրանից չի կարա չարություն բխի, որտեվ իր էությունը չար չի։ Նրանից չի կարա առհավիրք բխի, որտեվ նրա էության մեջ չկա առհավիրք։ Աստված բարի է։ Աստծո խոսքն ասում է ճաշակեցեք եւ տեսեք, որ Տերը քաղցր է։ Ոչ միտեղ դուք չեք հանդիպի, ճաշակեցեք եւ տեսեք, թե ինչքան դառն է Տերը։ Ճաշակեցեք եւ տեսեք, թե ինչքան դաժան է Տերը։ Աստծո խոսքն ասում է ճաշակեցեք եւ տեսեք, թե ինչքան քաղցր է Տերը։ Աստված քաղցր է, Աստված բարի է, Աստված ողորմած է, Աստված շնորհառատ է, ամեն բարի տուրք եւ ամեն կատարյալ պարգև լուսո հորից է։ Ցանկացած բարիք Աստծուց է եւ բարիքներն են, որ Աստծուց են։ Հիմա ես պիտի ավելի մանրամասն խոսեմ այս մասին Սաղմոս 91-ից, բայց եկեք առանցքայնորեն մենք սա մեզ համար վերցնենք։ Հակոբոսը ասում է Աստված որևէ մեկին չար բանով չի փորձում։ Ես ինչի համար եմ սա ասում եւ ես հիշում եմ, որ մենք աղոթքաժողովի շրջանակներում ենք, որովհետեւ մենք պետքա հասկանանք ով ենք մենք եւ որտեղ ենք մենք եւ ինչի համար ենք աղոթում եւ ինչպես ենք աղոթում։ Մենք այս հիվանդության, այս համաճարակին չպետք է համաճարակի առումով խնդրենք, որ Աստված վերցնի սա մեզանից, որտեղ դրա հեղինակը Աստված էլ չի։ Մենք պետք է հակառակվենք սրան, որտեղ սա գողի ծառայությունն է, որ եկել է գողանա, թալանի եւ սպանի։ Մենք պետք է հակառակվենք սրան, որտեղ սա սատանայի ծառայությունն է, որի առումով առաքյալն ասում է հակառակվեք սատանային եւ նա պիտի փախչի ձեզանից։ Սաղմոս 91 Բարձրյալի ծածկոցի տակ բնակվողը ամենակարողի շուքի տակ պիտի հանգչի։ Ես կասեմ Տիրոջը, իմ ապավեն եւ իմ ամրոց, իմ Աստված, որին ես հուսացած եմ։ Բարձրյալի ծածկոցի տակ բնակվողը։ Եկեք առաջի շտրիխը, որ վերցնենք մեր համար, սա է։ Բարձրյալի ծածկոցի տակ բնակվողը ամենակարողի հովանու տակ պիտի հանգստանա։ Սիրելիներ, ամենակարողի հովանու տակ պիտի հանգստանա նա, ով որ բնակվում է նրա հովանու տակ, բարձրյալի ծածկոցի տակ։
Եվ մենք այստեղ խնդիր ունենք հասկանալու սա բարձրյալի ծածկոցի տակ լինելու այս իրողությունը, երբ որ Հիսուսը խաչվեց ու հարություն առավ, եւ եթե դու հավատում ես այս ճշմարտության եւ դու վերցրել ես այս ճշմարտությունը, դու գտնվում ես բարձրյալի ծածկոցի տակ Հիսուսի արածի պատճառով, կարևորը որ դու սա գիտակցես, հասկանաս եւ հավատաս այս ճշմարտությանը, որ դու բարձրյալի ծածկոցի տակ ես։ Տեսեք, ասում է բնակվողը, բարձրյալի ծածկոցի տակ բնակվողը, շատ հետաքրքիր է ու շատ կարևոր է, որ մենք հասկանանք ինչ է նշանակում բնակվել։ Ես գիտեմ, որ մարդը ինքը իր խոսքերով, իր որոշումով, իր վարվելակերպով կարա երբեմն դուրս գա այս ծածկոցի տակից։ Ինչի։ Աստծո խոսքն ասում է կյանքն ու մահը լեզվի ձեռքին են։ Բարձրյալի ծածկոց իրանից ենթադրում է կյանքը ել ավելիով, ապահովությունը, որտեղ հաջորդ խոսքերում ասում է նա պիտի ծածկի քեզ իր փետուրներով, այնտեղ դու ապահով պետք է բնակվես։ Ժանտախտը, ցերեկում թռչողները դա պիտի քեզ չվնասի եւ դու ապահով պետք է լինես, ինչու, որովհետեւ դու բարձրյալի ծածկոցի տակ ես եւ դու բարձրյալին քեզ ապաստարան արի, բարձրյալին քեզ ապավեն արի, բայց սա խոսում է բնակվողի մասին։ Ես գիտեմ, որ մենք երբեմն, ես կոպիտ օրինակ եմ բերում, որ ավելի պարզ լինի, երբեմն մեր վարվելակերպը, կենսակերպը լինում է այսպես, մենք մտանք, մենք դուրս եկանք։ Մենք մտանք, նորոգեցինք մեր մտածելակերպը, հավատացինք, այն ինչ որ արվել է մեր համար եւ մեր փոխարեն, եւ հանկարծ ինչ որ իրավիճակներ, ինչ որ շնչավոր իրավիճակներ, որ ստիպեցին քեզ երկմտել նրա ասածների ու նրա արածների վրա, դու դուրս եկար նրա ծածկոցի տակից։ Ես կասեմ Տիրոջը իմ ապավեն եւ իմ ամրոց, իմ Աստված, որին ես հուսացած եմ, որովհետեւ նա կփրկի քեզ որսողի որոգայթից։ Այն որ որսող կա, սա փաստ է, այն որ որսողը ունի որոգայթներ քեզ համար, սա էլ փաստ է, բայց տեսեք, երբ որ դու կամ քանի դեռ դու բնակվում ես նրա ծածկոցի տակ, ոչ թե ելումուտ ես անում, այլ բնակվում ես, դա քո մշտական վայրն է, դա քո տունն է, դա քո կենսակերպն է, դա քո մտածելիքն է, դա քո ամեն օրվա խոսելիքն է, բարձրյալը իր ծածկոցով։ Այդ ժամանակ նա փրկում է քեզ որսողի որոգայթից, երբ որ դու բարձրյալի ծածկոցի տակ ես, չար ժանտամահից։ Այսօր ամբողջ աշխարհը կներեք այս արտահայտությանս համար երկու ակի է հանել այս համաճարակային իրավիճակը իմ խորին համոզմամբ արհեստացին, բայց բոլոր դեպքերում սա թողենք մի կողմ։ Այս համաճարակը այսօր ամբողջ աշխարհին մարտահրավեր անետել։ Այսօր ասեմ ավելին, առանց սահմաններ ճանաչելու ուղղակի կողքրտելով գնում է առաջ այս համաճարակային իրավիճակը։ Բայց տեսեք Աստծո խոսքն ինչ ասում, նա կփրկի քեզ որսողի որոգայթից, եթե անգամ սա արհեստացին է, եթե անգամ սա մտածված է ստեղծագործության, մարդկության դեմ, ապա գրված է, որ նա կփրկի քեզ որսողի որոգայթից։ Անգամ եթե այս համաճարակային իրավիճակը որոգայթ է մեզ համար, մենք խոստում ունենք։ Եվ հետո ինչ։ Ես սովորություն եմ ասելու, ձեզ ինչ կամ մյուսներին ինչ կամ ինձ ինչ, որ այս գրքում գրված է այս տողերը, եթե ես չգիտեմ ու չեմ հավատում, որտեղ Հովհաննեսը մի առիթով լավ բան է գրել, ասում է այս ամենը գրվեցին, որպեսզի հավատանք եւ հավատալով կյանք ունենանք։ Սիրելիներ, այս ամենը չգրվեցին ինքնանպատակ, այս ամենը գրվեցին, որպեսզի հավատանք եւ հավատալով է, որ կյանք կունենանք։ Հիսուսն ասաց. ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Նա կփրկի քեզ որսողի որոգայթից, երբ որ դու բարձրյալի ծածկոցի տակ ես բնակվում, ոչ թե ելումուտ ես անում, ոչ թե դու մի օր հավատում ես այդ ծածկոցին, մի օր չես հավատում, մի օր հավատում ես, որ Տերը պահում է քեզ, մի օր չես հավատում, երբ մտնում ես, չէ, բնակվողը, բարձրյալի ծածկոցի տակ բնակվողը ամենակարողի շուքի տակ է հանգչում, նա կփրկի քեզ որսողի որոգայթից, չար ժանտամահից։ Սիրելիներ,
անկախ նրանից ովքեր ինչ են քարոզում, ինչ են պրոպագանդում, Աստծո խոսքն է ասում, որ Աստված կփրկի քեզ չար ժանտամահից։ Սա խոստում է, որ այսօր կարիք կա, որ մեր ժողովուրդը վերցնեն սա։ Ես այսօր ինչ որ գործով հայտնվեցի պոլիկլինիկայում Սևանի, երբ որ ես տեսա տեղի հերթերը, ուղղակի գութս շարժվեց այդ ժողովրդի վրա։ Ինչ որ մեկը մի հատ փռշտում է, մի անգամից վազում է, մեկը մի փոքր հազում է, մի անգամից վազում է, մեկը մի փոքր կոկորդիցավ, մի անգամից վազում է, որովհետև մարդիկ չեն կարճում Աստծո խոսքից։ Ես դեմ չեմ բժշկության, ես դեմ չեմ պոլիկլինիկային, բայց երբ որ մարդ գնում է 4-5 ժամ հերթ է կանգնում, որպեսի բժշկից մի բան լսի, որպեսի հանդիպի բժշկին, տենա իր համար ինչ դեղ ու դարման կա, սա արդեն մեղք վիճակում են մեր ժողովուրդը եւ կարիք կա, որ ոչ թե հենվեն բժշկության վրա, կարճեն բժշկությունից, այլ կարճեն Աստծուց, թող բժշկությունը օգնի, ովքեր որ դրա կարիք ունեն, ովքեր որ այդպես են գտնում, թող իրանց օգնի, ես դեմ չեմ, բայց էականն է ինչ ասում է Աստծո խոսքը, վերջի խոսքը Աստծունն է, Աստծո խոսքն է, եւ այստեղ խոստում կա իմ եւ քո համար գրված, եւ ես քարոզում եմ, որ ոչ միայն մենք նորոգվենք այս ճշմարտությունով, այլ նաեւ մյուսներին հասնի այս խոսքը։ Ես դրա համար եմ խնդրում, եթե հնարավոր է տարածեք այս եթերը։ Այսօր մեր ժողովրդին շատ կարիք կա քարոզելու, որտեղ գրված է, որ Աստծո խոսքը դեղի պես օգտակար է։ Ես հավատում եմ, որ նրանք, ովքեր կկարճեն այս ճշմարտություններից, այս խոստումներից, նրանք կլինեն ազատ, ճշմարտապես ազատ եւ կապրեն հաղթական քրիստոնեական կյանքով, որովհետեւ նա կփրկի քեզ որսողի որոգայթից, չար ժանտամահից, նա կծածկի քեզ իր փետուրներով, նրա թևերի տակ ապահով կլինես։ Դուք բոլորդ երևի ականատես եք եղել, գոնե ինչ որ առիթով ինչ որտեղ տեսել եք, ինչպես է հավը, երբ որ ինչ որ վտանգ է զգում կամ վտանգի ձայն է լսում, մի քանի հնչյուններ է արձակում ու միանգամից իր ճտերը հավաքվում են թևերի տակ։ Գիտեք, ճտերը իրանց այդտեղ շատ ապահով են զգում եւ իրականում ապահով են։ Հավը միջև իր վերջի շունչը պահելու է այդ ճտերին։ Քանի դեռ հավը կենթանի է, այդ ճտերը ապահով են այդտեղ։ Եվ այստեղ Սաղմոսերքում շատ հետաքրքիր համեմատություն անում։ Նա կծածկի քեզ իր փետուրներով, նրա թևերի տակ ապահով կլինես, երբ որ պայմաններում, որ պարագայում բարձրյալի ծածկոցի տակ բնակվողը, նորից եմ ասում, ոչ թե ելումուտ անողը կներեք արտահայտությանս համար, այլ բնակվողը, սա խոստում է, որ ունի նախապայման, եւ նախապայմանը բնակվել բարձրյալի ծածկոցի տակ, եւ բարձրյալին քեզ ապաստարան անել, ապավեն անել։ Նա կծածկի քեզ իր փետուրներով, նրա թևերի տակ ապահով կլինես։ Ինչից ապահով կլինես, սիրելիներ, շատ քրիստոնյաների կյանքում ներողություն մտածելակերպում այսպիսի մի հատ թյուրըմբռնում կա, որ նրանք ովքեր ընդունել են Հիսուսին, հավատացել են Աստծուն, ընդունել են Հիսուսին իրանց Տեր ու Փրկիչը, ուրեմն ամեն բան հալած յուղի պես պետք է լինի։ Ոչ, սա այսպես չի։ Ամեն բանում նա մեզ հաղթող է անում։ Եվ սա հենց այս խոսքը նշանակում է, որ մեր դեմ կան ինչ-որ գործիքներ, մեր դեմ սատանան ունի ինչ-որ հնարքներ, ինչ-որ բաներ կան, մեզ պատահում են, որոնց վրա էլ Աստված մեզ հաղթող է անում։ Կորինթացիների թղթում Պողոս առաքյալն ասում, որ նա մեզ ամեն բանում հաղթող է անում։ Եվ սա հենց նշանակում է, որ կա որսող, կա որսողի որոգայթ, կա չար ժանտամահ, կա չար օր, կա նեղության օր, կա դժվարության օր, որոնց դեպքում նրա թևերի տակ դու ապահով կլինես։ Եվ նրա ճշմարտությունը ասպար է եւ զրահ։ Մենք գիտենք, որ ճշմարտությունը բացառապես ուղիղ համեմատական է Հիսուս Քրիստոսի անձի հետ, նրա արածի հետ, նրա խաչի հարության հետ, նրա կատարած ավարտուն գործի հետ։ Նրա ճշմարտությունը, երբ որ Պիղատոսը հարցրեց Հիսուսին, իսկ ի՞նչ է ճշմարտությունը, Հիսուսն ասաց, ես եմ ճշմարտությունը։ Նրա ճշմարտությունը ասպար է եւ զրահ, երբ բոլոր իրավիճակներում քո համար, երբ որ դու բարձրյալի ծածկոցի տակ ես բնակվում, ոչ թե ելումուտ անում։ Դու չես վախենա գիշերվա զարհուրանքից,
Ոմանց կյանքում հիմա խավար իրավիճակ է, ոմանց կյանքում ինչ-որ բաներ մշուշոտ են, դու ինչ-որ խնդրի առաջ ես կանգնած, որ դու չգիտես ելքը, դու չես տեսնում շնչավոր որևէ մի հատ պատոհան դու չես գտնում քո համար, բայց Աստված ասում է նա չի վախենա, դու չես վախենա գիշերվա զարհուրանքից, անկախ նրանից ինչ խավարի մեջով ես դու անցնում, անկախ նրանից ինչքան սաստիկ է խավարը, գրված է, որ դու չես վախենա գիշերվա զարհուրանքից, այն նետից, որ թռչում է ցերեկը, ինչու, որովհետև դու բնակվում ես Բարձրյալի ծածկոցի տակ, այն ժանտախտից, որ խավարում շուռ է գալիս։ Այսօր մեր ժողովուրդը տագնապած են, ես ասում եմ, ով մի փոքր փռշտում է կամ հազում է, միանգամից վազում են պոլիկլինիկաներում հերթ է կուտակվում, այն ժանտախտից, ուշադիր տեսեք, ինչ խոստում ունենք մենք, նա ով բնակվում է Բարձրյալի ծածկոցի տակ, ժանտախտից, որ խավարում շուռ է գալիս, Տերը պիտի պահի նրան, գրված է նրա թևերի տակ ապահով պիտի լինես, այն հարվածից, որ սատկացնում է կեսօրում, 1000 հոգի քո կողմից կընկնեն եւ 10,000 քո աջ կողմից, բայց քեզ չի մոտենա, անկախ նրանից ինչ իրավիճակներ են այս պահին քո դեմ աշխատում, անկախ նրանից այսօր ինչ դժվարությունների միջով ես անցնում, գրված է որ Աստված Աբրահամին եկավ մի առիթով ասեց Աբրահամ ես քեզ համար վահան եմ, սա թվում է թե օրհնյալ բան է, սա թվում է թե ինչ լավ է, Տերը եկավ ասեց ես քեզ համար վահան եմ, ել ինչից պիտի վախենամ, բայց երբ որ մտածում ես Աստված ինչ է ասում, սա հենց ինքը արդեն վախեցնող է մարդկային առումով, որտեվ եթե ասում է վահան եմ, ուղիղ տեքստով Աստված ասում է Աբրահամ դժվարություններ ես ունենալու, քեզ լիքը դժվարություններ են սպասում Աբրահամ, բայց ես քո վահանն եմ, ես քո համար վահան եմ, Աբրահամ չվախենաս։ Հիմա տեսեք, դու չես վախենա գիշերվա զարհուրանքից, այն նետից, որ թռչում է ցերեկը, ինչու, որովհետև դու բնակվում ես Բարձրյալի ծածկոցի տակ, կամ քանի որ, կամ էլ քանի դեռ դու բնակվում ես Բարձրյալի ծածկոցի տակ։ Սիրելիներ, այս ամենը գրվեցին, որ հավատանք եւ հավատալով կյանք ունենանք։ Ես ասեմ, ես ու իմ ընտանիքը վաղուց անկախ ենք ապրում առողջապահական համակարգից։ Ես դեմ չեմ ոչ մի բժշկի, ես դեմ չեմ առողջապահական համակարգում որևէ աշխատողի, բայց Աստծո խոսքը առակած գիքն ասում է, դեղի պես օգտակար է, սպեղանի է, Աստծո խոսքը ճրագ է մեր ոտքերին եւ լույս է մեր շավիղներին, իսկ այդ խոսքը ասում է, քանի դեռ կամ քանի որ դու Բարձրյալի ծածկոցի տակ ես, այս օրհնությունները քեզ պիտի հետևեն։ Նա կփրկի քեզ որսողի որոգայթից, թեև կա որսող, թեև այդ որսողը ունի որոգայթներ քեզ դեմ, բայց նա պիտի փրկի քեզ եւ դա չի վնասելու քեզ։ Չար ժանտամահից, այսօրվա իրավիճակից դու բնավ պիտի չվախենաս, որտեղ դու բնակվում ես Բարձրյալի ծածկոցի տակ։ Նա կծածկի քեզ իր փետուրներով, սա նշանակում է արտաքին խնդիրներ, սա իրանից ենթադրում է արտաքին վտանգներ, բայց որի պարագայում նա պիտի ծածկի քեզ իր փետուրներով եւ երբ որ նա ծածկի քեզ իր փետուրներով, դու ապահով պիտի լինես։ Նրա ճշմարտությունը ասպար է եւ զրահ։ Նրա ճշմարտությունը զրահ է քո համար, զրահի պես ապահովություն է ենթադրում դա քո համար, որ դու ունես զրահ եւ դա քո համար նշանակում է ապահովություն։ Միայն քո աչքերով կնայես եւ ամբարիշների հատուցումը կտեսնես, որովհետեւ դու ես Տեր իմ հույսը։ Դու Բարձրյալին քեզ ապավեն արիր, քեզ չար բան չի հասնի եւ նեղություն չի մոտենա քո բնակարանին։ Սիրելիներ, ոմանք որ անցել են ինչ-որ դժվարություններով եւ տուժվել են, ոմանք մտածում են, որ սա այլաբանորեն է գրված։ Սա այլաբանություն չի։ Սա խորհրդանշական իմաստով չի, սա ուղիղ տեքստով աշխատում է եւ վերաբերվում է նրանց, ովքեր բնակվում են Բարձրյալի ծածկոցի տակ։ Ես այսօր այս արտահայտությունը չեմ ուզում շատ այսքան ծեծեմ, բայց թերևս սա ուղիղ իմաստով նշանակում է հավատալ Հիսուսին, ընդունել նրան որպես քո կյանքի Տերը եւ Փրկիչ եւ հավատալ հավիտենական ու պատվական բոլոր խոստումներին, որոնցով մենք հաղորդ ենք լինում Աստվածային էությանը, հավատալ Քրիստոսի կատարած ավարտուն գործին խաչի վրա։ Այս ճշմարտությունները քո համար ասպար են եւ զրահ, եւ սա նշանակում է, որ դու բնակվում ես Բարձրյալի ծածկոցի տակ։ Գրված է, որ ինձ հավատացողը չի ամաչի, սա աշխատում է եւ սա այլաբանություն չի։
Քեզ չար բան չի հասնի եւ նեղություն չի մոտենա քո բնակարանին, որովհետեւ իր հրեշտակներին հրամայել է քեզ համար, որ պահեն քեզ քո բոլոր ճանապարհներում։ Սիրելիներ, ես անուղղելի ձևով հավատում եմ այս խոսքին։ Տերը հրամայել է իր հրեշտակներին մեզ համար, ինձ եւ քեզ համար, որ պահեն մեզ ոչ թե մեր որոշակի ճանապարհներում, այլ մեր բոլոր ճանապարհներում։ Այ հարցի մյուս կողմն է, մենք սա գիտենք, լսեցինք սա եւ լսելուց հետո հավատացինք սրտով թե ոչ, բայց այս ամանը գրվեցին, որպեսզի հավատանք ու հավատալով կյանք ունենանք։ Ես բազում վկայություններ ունեմ այս առումով եւ ովքեր որ իմ հետ ճամփորդել են, իրանք շատ լավ գիտեն։ Ես հաճախ եմ ճանապարհին ու շատ երկար եմ քշում, շաբաթական մոտավորապես 1000-1200 կիլոմետր ամեն շաբաթ գալիս եմ Հայաստան, վերադառնում Արցախ ծառայության բերումով ու շատ հաճախ է պատահել, որ վթարային իրավիճակներ կամ ձմեռը մի անգամ մեքենան սահել է դեպի Ծորետ, Շուշիից որ բարձրանում ես Լիսագոր չհասած ոլորանների վրա մեր կասառույցեր, ովքեր ինձ ճանաչում են անձամբ, երևի այդ պատմությունը գիտեն, այդ վկայությունը ես վկայել եմ։ Մեքենան անդունդի բերանում այնպես է կանգնել ու ես մտածում էի, ես դուռը բացեցի, որ մեքենայից դուրս գամ, բայց հասկացա, որ մեքենան իմ վրա է գալիս, ուստի այդ տարբերակն էլ չաշխատեց ու մեքենան անդունդի բերանն հենց կանգնեց, ինքը իր թափը քանի որ չէր կոտրում, դրա համար ես դուռը բացեցի, որ իջնեմ մեքենայից, բայց հետաքրքիր եկավ ու նենց կանգնեց անդունդի բերանում, որ կարծես թե այն կողմից հենց մեկը պահեր, երբ որ ես իջա մեքենայից, ես սենց ոտքերից թաթերի վրա մեքենային քսվելով անցել եմ մեքենայի այն հակառակ կողմը, որտեղ անդունդի բերանին էր, հաշվեք սա անդունդն է ու շատ կտրուկ անդունդ էր, ովքեր իմ հետ ճամփորդել են, բոլորին ես այդ տեղը ցույց եմ տալիս, որ տեսնեն տիրոջ փառքը։ Մեքենան այսենց կանգնում է անդունդի բերան ու ես այսենց ոտքերից թաթերի վրա անցնում հակառակ կողմը ու հետաքրքիր գիտեք որ ես ամեն անգամ ճանապարհ դուրս գալուց ասում եմ դեր շնորհակալ եմ որ դու քո հրեշտակներին հրամայել ես որ պահեն ինձ իմ բոլոր ճանապարհներում գիտեք սա գրված է բայց ոչ բոլորը գիտեն սա եւ ոչ բոլորն են հավատում սրան Հովհաննեսն ասում այս ամենը գրվեցին որպեսզի հավատանք եւ հավատալով կյանք ունենանք գրված է չար բան չի մոտենա քո բնակարանին որովհետեւ իր հրեշտակներին հրամայել է քեզ համար որ պահեն քեզ քո բոլոր ճանապարհներում սիրելիներ հարցի մյուս կողմը դու հավատում ես եւ գիտես սրա մասին թե ոչ հաճախ է պատահել ես ուղղակի քնած տեղ եմ հասել վերջերս քուրերից մեկը որ հետևից հետևում էր հայելով կանչեց ինձ բարձր ասեց հով նայեցի ասացի ինչ ասում է քնել էիր ասի հա ծանրացած է աչքերս ասում է ծանրացած չի փակ էր աչքերդ ու սենց դեպքեր շատ է եղել ես սա որպես վկայություն եմ պատում չեմ արդարացնում անքուն ղեկին նստելը բայց ուղղակի որպես վկայություն տիրոջ փառքն եմ պատմում ես հիմնականում ճամփորդում եմ մենակ ու իմ մոտ միշտ չի մարդելնում որ արթնացնեն կամ կանչեն բայց ես հավատում եմ որ տիրոջ հրեշտակները ծառայում են ինձ պահում են ինձ իմ բոլոր ճանապարհներում սիրելիներ այստեղ գրված չի մասնակի որոշ այստեղ գրված է բոլոր ճանապարհներում Նրանք ձեռքերի վրա կառնեն քեզ, որ քո ոտքը քարի չկպցնես։ Նրանք ձեռքերի վրա կառնեն քեզ։ Երբ որ առիթներ կլինի, որ քո ոտքը պիտի քարին առնի, նրանք ձեռքերի վրա կառնեն քեզ։ Առիթների եւ իժերի վրա կգնաս։ Առյուծի կորյուններին եւ վիշապին ոտքով կող կտաս։ Սա խոստում է եւ սրան հավատալ է պետք։ Երբ որ Աստված եկավ Աբրահամին ասեց Աբրահամ ես քեզ համար վահանեմ իմ կարծիքով ես որ Աբրահամ փոխարինի ես չէի իմանա հիմա լացեմ թե ուրախանամ որովհետեւ լավ է որ Տերը ասում է ես եմ քո վահանը բայց մարդկային առումով էլ հասկանում ես որ արժևում լիքը դեռ դժվարություններ է քեզ սպասում Պատերխի եկավ հանկարծակի ասեց ես քո համար վահան եմ որովհետեւ ահագին փորձանքներ կար Աբրահամին սպասել բայց Աստված ասեց
ես քո համար վահանում։ Սիրելիներ, էական չի ինչեր կան քո դեմ, էական է թե ով է քո վահանը, էական չի ինչ իրավիճակներ են քո դեմ բարդացած, գուցե դու ընտանեկան խնդիրներ ես, եւ սա քո խավար իրավիճակն է, գուցե դու խնդիրներ ունես աշխատանքիդ հետ, առողջությանդ հետ, ես չգիտեմ, ամենատարբեր հոգեբանական, էմոցիոնալ, ամենատարբեր ֆիզիկական բնույթի խնդիրները, գրված է, որ դու չես վախենա գիշերվա զարհուրանքից, անկախ նրանից այս պահին ինչ խավարի միջով ես անցնում, դու պիտի չվախենաս գիշերվա զարհուրանքից, դու պիտի չվախենաս որսողի որոգայթից, դու պիտի չվախենաս չար ժանտամահից, որովհետև դու բարձրյալին քեզ ապաստարան արիր, ապավեն արիր, որովհետև 14-րդ խոսքը նա ինձ ցանկացավ եւ ես կփրկեմ նրան, դու ցանկացար նրան եւ նա պիտի փրկի քեզ, սա խոստում է, վերցրա սա քո համար, այս պահին եթե դու հիվանդության հետ ես պայքարում, վերցրա սա քո համար, դու ցանկացար նրան եւ նա պիտի փրկի քեզ եւ իր փրկությունը ինքը դեմոնստրացիա է արել եւ ապացուցել է խաչի վրա եւ Հիսուսի հարության միջոցով եւ ամեն օրհնությունները արդեն իսկ քեզ պատկանում են Քրիստոս Հիսուսում ուղղակի պետքա վերցնես սա այս խոստումներին հավատալով եւ սրանց հիման վրա աղոթելով պետքա կանխիկացնես քո բժշկությունը քո օրհնությունը քո հաջողությունը քո հաղթությունը ամեն իրավիճակում Հիսուսի անունով Նա կկանչի դեպի ինձ եւ ես կլսեմ նրան, ես նրա հետ կլինեմ նեղության մեջ, երբ որ դու կանչես, նա պիտի լսի քեզ, եւ նա քեզ հետ պիտի լինի նեղության մեջ։ Դավիթն ասում էր մահվան շուքի ձորով անցնելուց չար բանից պիտի չվախենամ 23-րդ Սաղմոսում։ Կապրեցնեմ նրան եւ փառավոր կանեմ նրան։ Սիրելիներ, Աստված պիտի ապրեցնի քեզ, տեսեք ինչ է ասում, նեղության մեջ ես նրա հետ պիտի լինեմ, պիտի ապրեցնեմ նրան եւ փառավոր անեմ նրան, երկայն օրերով կկշտացնեմ նրան եւ իմ փրկությունը ցույց կտամ նրան, ով որ բնակվում է բարձրյալի ծածկոցի տակ, ոչ թե ելումուտ է անում, ես հատուկ եմ օգտագործում այս բառս, որովհետև ոմանք, որ հավատքի մեջ տկար են, նրանք կարիք ունեն անընդհատ լսեն Աստծո խոսքը, մնան այս մթնոլորտի մեջ եւ կերակրեն իրանց հավատքը։ Երբ որ Պետրոսին ինչ-որ բան էր սպառնում, մի առթիվ Հիսուսն ասեց, Պետրոս, տեսնում էի, որ սատանան ուզում էր ձեզ ցորենի պես մաղեր, բայց ես աղոթեցի հորը, որ քո հավատքը չպակասի, եւ հետո տեսնում ենք, որ Պետրոսը 3 անգամ ուրանում է Հիսուսին։ Հիսուս ուղղակի կանխավ իմ ասում, Պետրոս, ես տեսնում էի, որ սատանան ուզում էր ձեզ ցորենի պես մաղեր, բայց ես աղոթեցի հորը, որ ոչ թե այդ իրավիճակը չպատահի քեզ, այլ որ ձեր հավատքը չպակասի։ Պետրոս, որ քո հավատքը չպակասի, գուցե ինչ-որ նեղություններով անցնես, գուցե ինչ-որ երկմտելու առիթներ ունենաս, գուցե ինչ-որ բաներ լինեն քո դեմ, բայց ես աղոթեցի հորը, որ քո հավատքը չպակասի։ Եվ հետո Հովհաննեսը պիտի գրեր իր թղթերում, որ ձեր հավատքն է, որ հաղթում է այս աշխարհին։ Սիրելիներ, խոստումները չեն, որ հաղթում են, խոստումների նկատմամբ քո հավատքն է, որ հաղթում է այս աշխարհին, այսինքն այս աշխարհի մատուցած ցանկացած տհաճ անակնկալներին, ցանկացած երևույթներին ու գործիքներին քո դեմ շինված, այս աշխարհի քո հավատքն է, որ հաղթում է։ Եսայա 54-րդ գլխում է գրված, որ քո դեմ շինված գործիքը չի հաջողվելու։ Ես սա վերցնում եմ հավատքով, եւ կոչ եմ անում դու սա վերցնես հավատքով, քո դեմ շինված գործիքը պիտի չհաջողվի, եւ Աստծո խոսքը այնքան հրաշալի է լրացնում իրար, ինչու, որովհետեւ նրա թևերի տակ դու պիտի ապահով լինես, որսողի որոգայթից դու պիտի չվախենաս, որսող կա, որսողը ունի որոգայթներ, սատանան հնարքներ ունի քո դեմ, Եփեսացիների 6-րդ գլխում Պողոս առաքյալն ասում է զորանանք Տիրոջով եւ նրա զորության կարողությունով եւ Աստծո սպառազինությունը հագնենք, որ կարող լինենք հակառակ կենալ չարության օրում, նեղության օրում։ Երկրորդ Կորինթացիների 10-րդ գլխում ասում է, մեր զինվորության զենքերը մարմնավոր չեն, այլ Աստծով զորավոր են, բերդեր քանդելու, խորհուրդներ են քանդում եւ քանդում ենք ամեն բարձր բան, որ գոռոզացած է Աստծո գիտության դեմ։ Քո կյանքում ցանկացած իրավիճակ, ցանկացած բերդ, ցանկացած բարձր բան, որ գոռոզացած է Աստծո գիտության դեմ, իսկ Աստծո գիտությունը ես նոր կարդացի քո առումով որն է։ Աստծո գիտությունը քո համար բարին է, Աստծո գիտությունը քո համար ապահովությունն է, կյանքն է, ել ավելին է։ Ցանկացած երևույթ, որ չի համապատասխանում Աստծո գիտությանը քո կյանքում,
Սա ոտնձգություն է ուղիղ իմաստով խաչի վրա կատարվածին։ Դու իշխանություն ես ստացել գերի վերցնելու այդ իրավիճակ, որտեղ դա քո դեմ դուրս գալով, սա քո նեղ անձնական հարցը չի։ Սա ոտնձգություն է Հիսուսի արած գործին խաչի վրա, եւ դու այստեղ շահավետ կարգավիճակում ես, դու այստեղ ավելի լավ կարգավիճակում ես, քան այդ իրավիճակը, որովհետև այստեղ քո թիկունքում կանգնած անձամբ Հիսուսը, որտեղ դա ոտնձգություն է իր արածի դեմ։ Եթե գրված է, որ Հիսուսի վերքերով մենք բժշկված ենք, նշանակում է, քանի անգամ որ հիվանդությունը կփորձի անհանգստացնել եւ այցելել քեզ, այդքան անգամ դու պարտավոր ես գերի վերցնել դա, որտեղ դա դեմ է դուրս եկել Հիսուսի արածին, եւ Աստված իշխանությունով աջակցում է քեզ, նա տվել է իշխանություն քեզ դա անելու, նա տվել է քեզ անհրաժեշտ բոլոր սպառազինությունները գերելու, նա տվել է քեզ հավատքի վահանը, որ այդ կրակոտ նետերից պաշտպանվես։ Գրված է հավատքի վահանն առեք, որով կարող եք հանգցնել չարի ամեն կրակոտ նետերը, եւ այս ամենի վրա առեք նաեւ հոգու սուրը, որը Աստծո կենթանի խոսքն է, նա տվել է քեզ խոսքը, որ դու կարողանաս գերես այդ իրավիճակը խոսելով, խոսքը աշխատում է խոսելով, եթե խոսք ուրեմն նշանակում է խոսել, կյանքն ու մահը լեզվի ձեռքին են։ Այդ իրավիճակում ոչ միայն դու հիմա լսի ես եթերը, ոչ միայն միասեռ տարբեր քարոզիչներին լսի, այլ լսելուց հետո կիրառի դա, խոսա դա, ասա որ ես գերի եմ վերցնում, ես տկարություն իմ մարմնի, սա ապօրինի է այստեղ, ես արմատախիլ եմ անում, սա իմ մարմնից Հիսուսյանով ու բիրայսյա ոնց, որովհետև դու իշխանություն չունես իմ վրա, դու անմիջական ուղիղ իմաստով ոտնձգություն ես անում խաչի վրա կատարվածին, եւ դա չի հաջողվելու քեզ։ Դու անես թե չանես, սա վերաբերվում է կոնկրետ քո նեղ անձնական իրավիճակին, բայց որ հիվանդությունը դատապարտված է, սա փաստ է։ Պարզապես եթե դու միանաս սրան եւ եթե դու կիրառես սա քո կյանքում, դու կշահես։ Եվ դու ես երկրի վրա չես ապրի հիվանդ մարմնի մեջ։ Դու ես երկրի վրա զրկանքներ չես կրի։ Սիրելիներ, նրա վերքերով մենք բժշկված ենք, սա չի նշանակում, որ երկնքում sense tense Ընդեղ հիվանդության հարց չկա, նա մեզ ամեն բանում հաղթող անում, ընդեղ չէ, ընդեղ sense tense դրա կարիքը չի լինելու, այստեղ, այս երկրի վրա։ Գրված է, նա որ հարուստ էր աղքատացավ, որ մենք նրա աղքատանալով հարուստ լինենք։ Որտեղ։ Այստեղ, այս երկրի վրա, որտեղ գրված է, սիրելիս աղոթում եմ, որ ինչպես քո հոգին առողջ է, այնպես էլ քո մարմինը ամեն բանում առողջ եւ հաջողակ լինի, чтоб ты преуспевал во всем։ Գրված է, որ նա մեր բոլոր կարիքները լրացնում է իր հարստության չափով, իր աջողության չափով, եւ սրանք խոստումներ են, անկախ նրանից մենք սա գիտենք թե ոչ, մենք սա կիրառում ենք թե ոչ, մենք սրան հավատում ենք թե ոչ, սա խոստում է, որ աշխատում է, բայց բոլոր նրանց համար, ովքեր հավատում են եւ կիրառում են, որտեղ Հովհաննեսն ասեց, այս ամենը գրվեցին, որպեսզի հավատանք եւ հավատալով կյանք ունենանք։ Քո դեմ շինված գործիքը չի հաջողվելու, քանի որ կամ քանի դեռ դու բնակվում ես բարձրալի ծածկոցի տալ։ Սիրելիներ, ես կոչ եմ անում, չվախենաք որևէ հիվանդությունից, որևէ առհավիրքից, որևէ իրավիճակից, որովհետև վախը աշխատում է հավատքի դեմ։ Հիսուսն ասեց, մի վախեցիր, այլ միայն հավատա։ Տեսեք ինչ հակադրություն դրեց Հիսուսը, մի վախեցիր, այլ միայն հավատա, որովհետև վախն ու հավատքը սրանք լրիվ հակադիր իրարամերժ երևույթներ են։ Եթե չասեմ, որ վախը հավատք է, բայց նրա նկատմամբ ինչ որ ասում են քեզ երևույթներն ու իրավիճակը, այսինքն ինչ որ ասում է քեզ սատանան այդ երևույթների միջոցով։ Հիսուսն ասեց, մի վախեցիր, այլ միայն հավատա։ Վախենալով դու քո վրա ընդունում եւ ակտիվացնում ես այն բոլոր իրավիճակները, որից դու վախենում ես։ Եվ Աստված մեզ չտվեց վախի հոգի։ Վախը երբեք Աստծուց չի։ Ոմանք վախը կապում են զգուշության հետ, սա ամենամեծ ցնորքն է։ Զգուշությունը, վախը վախ է։ Ես խոսում եմ այն վախի մասին, որ քեզ գիշեր ու ցերեկ հանգիստ չի տալիս։ Ես խոսում եմ նրա մասին, որ հանկարծ մեկը կողքդ փռշտում է, դու խառնվում ես իրար, տագնապում ես, դիմակը քաշում ես, գնում ես դեղատները, զանգում ես քո ծանոթ բժիշկներին։ Սիրելիներ, վախը աշխատում է հավատքին հակառակ, բայց հենց կատարյալ հավատքը վռնդում է վախը, հավատքդ վանում է վախը, հավատքդ գերում է վախը, որտեղ քո հավատքը հենված է այս խոստումների վրա։
որ դու պիտի չվախենաս գիշերվա զարուրանքից, որտեվ նա պահում է քեզ, որտեվ նրա փետուրների տակ դու պիտի ապահով լինես, որ նա պատվիրել է քո իր հրեշտակներին, որ պահեն քեզ քո բոլոր ճանապարհներում։ Գրված է, որ Տերը իր ծառաներին կրակի բոցամ եւ իր հրեշտակներին սպասավոր հոգիներ, որ ծառայեն նրանց, ովքեր փրկությունը պիտի ժառանգեն։ Եթե ժառանգել ես փրկությունը, ուրեմն ընդունի նաեւ հրեշտակների ծառայությունը, ուրեմն հավատա, որ Աստված իր հրեշտակներին պատվիրել է, որ պահեն ոչ թե Հիսուսին, այլ անմիջական քեզ, որ գտնվում ես Հիսուսի մեջ, արդեն քո բոլոր ճանապարհներում, որ քո ոտքը քարին չառնի։ Երբ որ առիթ ու պատճառ կլինի, որ քո ոտքը պիտի քարին առնի, գրված է, նրանք ձեռքերի վրա կառնեն քեզ եւ կպահեն քեզ քո բոլոր ճանապարհներում։ Սիրելիներ, ես կոչ եմ անում այս իրավիճակներում հասկանանք, հավատանք, ով ենք մենք, ինչ արեց Հիսուսը մեր համար խաչի վրա եւ մեր փոխարեն, ինչ կարգավիճակում ենք մենք, ինչ սպառազինություն ու ինչ իշխանություն ունենք մենք, եւ այս արհավիրքներն ու այս խավար երևույթները երբեք չվերագրենք Աստծուն, այլ այս խավար իրավիճակների ժամանակ մեջ հակառակվենք սատանային, հռչակելով նրա կամքը, այսինքն մենք խոսում ենք Աստծո մտադրությունները հակառակ ամեն խավար իրավիճակի, կանչի Աստծո արքայությունը, Հիսուսն ասեց Աստծո արքայությունը ուտելիք ու խմելիք չի, թե Պողոսը, այլ արդարություն, խաղաղություն եւ ուրախություն ձեր մեջ Սուրբ Հոգով, արքայությունը մեր մեջ է, բայց որտեղ որ դու կնկատես արքայությանը հակասող իրավիճակ, կանչի արքայությունը։ Եթե դու քո ընտանիքում նկատում ես քաոս, քո ընտանիքի վրա հռչակի արքայություն, Տեր թող քո արքայությունը գերի ամեն խավար իրավիճակ, ամեն անհանգստություն, ամեն տրտմություն, ամեն իրավիճակ, որ չի բխում քեզանից, որտեղ գրված է, որ նրա արքայությունը արդարություն է, խաղաղություն եւ ուրախություն։ Ցանկացած իրավիճակ, որ դեմ է քո ուրախությանը, քո խաղաղությանը, այդ բոլոր իրավիճակների վրա կանչի ու հռչակի նրա արքայությունը, որ գերի այդ իրավիճակը Հիսուսի անունով, այսինքն քո բոլոր իրավիճակները բեր արքայության հայտարարին, ավետարանի հայտարարին Հիսուսի անունով, հակառակվել սատանային նշանակում է իշխանությունով հակառակվել, իշխանությունով գերի վերցնել, իշխանությունով վռնդել նրան քո սահմաններից դուրս, քո առողջության սահմաններից դուրս վռնդի սատանային իր հիվանդություններով հանդերձ, քո նյութական, քո կենցաղային իրավիճակներից դուրս վռնդի ամեն աղքատությունն ու պակասը, այսինքն սատանային իր իրավիճակներով Հիսուսի անունով վերցրա խոստումները եւ ապրի խոստումներով եւ երբեք չմտածես, որ այս իրավիճակները Աստված տվեց քեզ խրատելու, քեզ պատժելու համար։ Սա գողն է, որ գալիս է գողանա, թալանի, կործանի եւ սպանի, գողանա քո առողջությունը, գողանա քո ուրախությունը, գողանա քո խաղաղությունը, բայց Հիսուսը եկավ, որ մենք կյանք ունենանք եւ ել ավելիով լի կյանք ունենանք։ Սիրելիներ, շատերը խոսում են կյանքի մասին, բայց ոչ բոլորն են խոսում ել ավելիով լի կյանքի մասին։ Հիսուսը եկավ, որ մենք ել ավելի կյանք ունենանք։ Կյանքը լեցունությունով, жизнь с избытком, ավելցուկով, ամեն բանում, բոլոր իրավիճակներում։ Սիրելիներ, եկեք լեցվենք Աստծո խոսքով, հավատանք այս խոսքին եւ բարեխոսենք այս դիրքից։ Ես այսօր աղոթքի ամբողջ ժամը խլեցի 10-ից 11-ն է նախատեսված, բայց ես հավատում եմ, որ սա էլ է աղոթքի շատ կարեւոր մաս, որովհետեւ գրված է, որ Աստված, նայեք, մենք սերտում ենք Աստծո խոսքը, Աստված մեր հետ ոնց է խոսում։ Աստված մեր հետ խոսում է իր խոսքի միջոցով։ Մենք սերտում ենք Աստծո խոսքը, Աստծո խոսքից հայտնություն ենք ստանում, սա աղոթք է։ Երբ որ դու մտորում ես Աստծո խոսքի շուրջ, դու մտածում ես նրա օրենքի վրա, երանելի անա, որ Տիրոջ օրենքի վրա եմ մտածում։ Երբ որ դու մտածում ես Աստծո խոսքի վրա, վերլուծում ես, անցնում է քո սիրտ, եւ ինչ որ բան բացում է, սա հենց ինքը աղոթքն է, որտեղ դու մտածում ես, դու հարցեր ունես եւ Աստված բացեց քեզ իր խոսքը։ Նշանակում Աստված խոսած քեզ, քո սրտի հետ։ Դրա համար եմ ասում, չեմ ափսոսում այս ժամանակը, բայց հիմա արդեն մոտենում է ժամանակը, որ մենք կանգնենք ու աղոթենք հոգով մեր իրավիճակների համար, մեր երկրի համար։ Սիրելիս, ես անընդհատ ամեն եթերի ժամանակ սա ասում եմ, քո շրջապատը եւ այն միջավայրը, որտեղ դու կաս, սպասում են քեզ, սպասում են քո խոսքին, սպասում են քո հայտնվելուն։ Գրված է, որ ստեղծագործությունը հառաչելով սպասում է Աստծո որդիների հայտնությանը, որպես Աստծո որդի
հայտնվի բոլոր իրավիճակներում խավար եւ խոսա Աստծո խոսքը, ասա այսպես է ասում Տերը Հիսուսի անունով, ես այս իրավիճակը դատապարտում եմ անհաջողության եւ կանչում եմ Տիրոջ մտադրությունները։ Եթե ինչ որ իրավիճակում դու տեսնում ես, որ ասենք այդ տարածաշրջանում հիվանդություն կա եւ առողջապահական համակարգը այլևս ի զորու չի եւ արդեն ինչ որ սահմանափակումներ եւ այլն, սա նշանակում է, որ շնչավոր մարդկանց կոնտրոլի տակից դուրս է իրավիճակը։ Ուրեմն մնաց մեկ տարբերակ։ Հոգևորներում հարցը պետքա լուծել։ Բոլոր իրավիճակների հետևում կանգնած են հոգևոր երևույթներ, հոգևոր ուժեր, եւ մենք հենց ճիշտ տեղն է, որ այստեղ կանգնենք եւ հակառակվենք սատանային։ Հակառակվել սատանային չի նշանակում վազել դեղատներ։ Ինձ ճիշտ հասկացեք, ես դեմ չեմ դեղատներին, բայց ես ի նկատի ունեմ, որ խնդիրը արմատական լուծում է պահանջում, բայց հոգևոր մարդկանցից, նրանցից, ովքեր Աստծուց են ծնվել, ովքեր հոգի են, ովքեր նորուխտի պաշտոնյաներ են եւ ովքեր ունեն այդ իշխանությունը արմատախիլ անելու այդ երևույթը։ Աստված մեզ չի տվել իշխանություն խավարի եւ նրա ողջ զորության վրա երկնքում։ Աստված մեզ տվել է դա երկրում կիրառելու եւ Պողոսն ասում է հակառակվեք սատանային, վերցրեք Աստծո խոսքը, վերցրեք խոստումները եւ խոստումներով հակառակվեք։ Սատանան չի վախենում քեզ քո տատիկի սովորացրած հեքիաթներից։ Սատանան չի վախենում քո մտքի արգասիքից։ Դու ինչ որ աղոթներ ես հորինում, սատանան վախենում է խոսքից եւ խոստումներից, որտեվ խոսքը ինքը Քրիստոսն է եւ այդ խոսքը բազմիցս ջախջախել է իր գլուխը։ Մարդկության պատմության ողջ ընթացքում քանի անգամ երբ որ հավատացողներ են եւ խոսքը կիրառողներ են եղել, այդ խոսքը ցրել է ամեն խավարը եւ քանդել է սատանայի գործերը։ Սատանան վախենում է խոսքից եւ վախենում է խոստումներից։ Վերցրա խոստումները, այն ինչ որ գրված է այստեղ քո համար, քո շրջապատի համար եւ կիրառի դա։ Դա խոսա հոգեվորներում։ Թույլ տուր, որ քո հոգին արտահայտվի, թույլ տուր, որ քո ներսի մարդը խոսա, թույլ տուր, որ քո հոգին դրսևորվի խոսքի միջոցով, որտեղ Աստված խոսքով ստեղծեց երկինքն ու երկիրը, եւ մենք այսօր կոչված ենք խոսքով քանդելու սատանայի գործերը Հիսուսի անունով։ Ես կոչ եմ անում բոլորիդ միանաք, տարածեք այս եթերն էլ, որպեսզի բոլոր նրանք, ովքեր ուզում են միանան այս տիեզերական պենտեկոստալ աղոթքին, թող միանան եւ աղոթեն առհասարակ երկրի համար, բայց ես մասնավորապես դիմում եմ հայ հասարակությանը եւ կոչ եմ անում աղոթենք Արցախի համար եւ Հայաստանի համար։ Երբեք չնայես ով ինչ թուղթ ստորագրեց, երբեք չնայես ով ինչ որոշում ընդունեց, գրված է դարձյալ ես խոստում եմ ասում, սա վերցրեք ուղակի, որ Տերը փուչ է անում հեթանոսների խորհուրդները եւ ունայն է անում շատ ժողովուրդների մտադրությունները։ Ես չեմ մտնում քաղաքականության մեջ, բայց գիտեմ, որ բարձրյալն է տիրում, հռչակի, որ բարձրյալն է տիրում Հիսուսի անունով, հռչակի, որ սատանա, ես միանում եմ այդ խոսքին եւ փուչ եմ անում, այս կորոնայի խորհուրդը, այս շիզոֆրենիայի խորհուրդը Հայաստանում, ես փուչ եմ անում, այս պարտադիր պատվաստման խորհուրդը Հայաստանում Հիսուսի անունով, ես փուչ եմ անում պատերազմի սպառնալիք այս նոր վտանգները Հիսուսի անունով, ես մեր երկրի վրա խոսում եմ խաղաղություն, Տեր թող գա քո արքայությունը եւ գերի ամեն պատերազմական իրավիճակ Հիսուսի անունով, որտեղ նրա խաղաղությունը, արդարություն, խաղաղություն եւ ուրախություն է Հիսուսի անունով, որպես Աստծո որդի հայտնվի այս համաճարակային իրավիճակում, որտեղ ստեղծագործությունը հառաչում է սпасելով քո հայտնությանը, որպես Աստծո որդի հայտնվի այս ռազմաքաղաքական անհասկանալի իրավիճակում, որտեղ ստեղծագործությունը սпасում է քո հայտնվելուն, հույսը չդնես ռազմական քաղաքական գործիչների վրա, հույսը չդնես առողջապահական համակարգում աշխատողների վրա, նրանք կախված են քեզանից քո խոսքից, եկեղեցին է ասողը, պահը հասել է, ժամը հասել է, որ եկեղեցին խոսա, եկեղեցին արթնանա, եկեղեցին դրսևորվի։ Պատահական չի, Աստված ասում է ես քեզ գլուխ եմ անում եւ ոչ թե պոչ։ Աստված քեզ գլուխ չի արել մենակ քո տանը, մենակ քո կնոջ ու երեխեքի վրա։ Աստված քեզ գլուխ անում ես խավար աշխարհում,
բոլոր շնչավոր իրավիճակների վրա, որպեսզի հակառակվես սատանային, քանդես թշնամու բերդերը, ջերի վերցնես ամեն բարձր բան, որ գոռոզացած է Աստծո գիտության դեմ։ Այս կորոնան գոռոզացած է խաչի վրա կատարված Հիսուսի ավարտուն գործին, որ նրա վերքերով մենք բժշկված ենք։ Ջերի վերցրա դա խոսքով, քանդի դա խոսքով Հիսուսի անունով։ Եկեղեցի, եթե դու լռես, արհավիրքը պատրաստ է, եթե դու լռես, սատանան գործում է, եթե դու լռես, խավարը տարածվում է, բայց այսօր կարիք կա, որ լուսով որդիները հայտնվեն եւ խոսան Աստծո խոսքը։ Դու ոչինչ մի արա, սա ջանք անելու բան չի, սա տրամադրվելու ներշնչելու վնուշկայի հարց չի։ Դու խոսա այն ինչ որ ասում է Աստծո խոսքը, իմանալով որ դժողքը սարսափում է խոստումներից, դժողքը սարսափում է Քրիստոսի արած ավարտուն գործից խաչի վրա։ Պարզապես միացի, պարզապես ակտիվացի, պարզապես արթնացի ու խոսա Աստծո խոսքը Հիսուսի անունով, հռչակի Հայաստանի համար խաղաղություն։ Ոչինչ որ այսօր շատերը ինչ որ թղթեր են ստորագրում, ոչինչ որ այսօր շատ հեթանոսներ ինչ որ մտադրություններ ունեն, գրված ատերը փուչ անում, բայց երբ որ խոսքը խոսում ես, երբ որ ճշմարտությունը հնչում է, գրված է որ Աստծո հրեշտակները, որ ուժով զորավոր են, սպասում են։ Լսեք, հրեշտակները սպասում են, ինչին։ Կարդացեք, սա Աստծո խոսքն է ասում։ Աստծո խոսքի ձայնը լսելուն պես, որպեսի կատարեն դա Հիսուսի անունով։ Աստծո խոսքի ձայնը Հայաստանում պետքա հնչի իմ ու քո միջոցով։ Աստծո խոսքի ձայնը Արցախում պետքա հնչի իմ եւ քո միջոցով։ Եվ հրեշտակները շտապում են դա իրականացնելու։ Հրեշտակները շտապում են դա կատարելու Հիսուսի անունով։ Ես այսպիսի մի հայտնություն ունեցա այսօր, ուզում եմ կիսվեմ ձեր հետ, գրված է Ղուկասի ավետարանում Հիսուսն ասում է, ով որ իմ անունը դավանի մարդկանց առաջ, մարդու որդին էլ պիտի իր անունը դավանի Աստծո հրեշտակների առաջ։ Եվ ես այսօր նկատեցի, եղբայրը բացեց ինձ ցույց տվեց, ասում է նկատել ես, որ Աստծո հրեշտակների առաջ, չի ասում Աստծո։ Ու միանգամից, այսպես ասած, ասինիլը, հա, բացվեց ինձ։ Ինչու՞։ Տեսեք ինչա կատարվում։ Գրված է, ես հիմա մազայկա եմ հավաքում ու շատ իրար մտքիս հետևեք, գրված է, որ նրա անվան առաջ պիտի ծունկ ծռի ամեն ծունկ եւ ամեն լեզու պիտի դավանի, որ նա Տերն է։ Եվ այստեղ Հիսուսն ասում է, ով որ իմ անունը դավանի մարդկանց առաջ, ես էլ մարդու որդին էլ նրա անունը պիտի դավանի հրեշտակների առաջ, ինչու, որտեղ հիմա հավելում եմ այս խոսքը, հրեշտակները, որ ուժով զորավոր են, սպասում են, Աստծո խոսքի ձայնը լսելուն պես կատարեն, հրեշտակների առաջ դավանել, որպեսզի հրեշտակները գան եւ ծառայեն, որպեսզի հրեշտակները գան եւ իրականացնեն, կանխիկացնեն այն խոսքը, որ դու խոսացիր, Աստծո այն խոստումը, որ դու հենց նոր արձակեցիր երկրի վրա Հիսուսի անունով, այդ իրավիճակի վրա Հիսուսի անունով, որտեղ հրեշտակները սպասավոր հոգիներ են, որ պիտի ծառայեն նրանց, ովքեր փրկությունն են ժառանգում։ Եթե ժառանգել ես փրկությունը, բարի եղի, դարձի ուրիշների համար փրկության պատճառ։ Փրկի իրավիճակը, որտեղ որ հայտնվում ես հարամ արա սատանայի գործերը Հիսուսի անունով, եթե հայտնվել ես հիվանդության իրավիճակում, կրախի ենթարկի, կրախի մատնի դա, եթե հայտնվել ես փոթորիկում ալեկոծության ժամանակ, կրախի ենթարկի դա, քանդի դա Հիսուսի անունով, խոսալով խոստումը, որպեսզի հրեշտակներն էլ շտապեն դա կատարելու եւ իրականացնելու։ Սիրելիներ, սա հոգևոր աշխարհ է եւ հոգևոր աշխարհում գործում են ուրիշ պրավիլաներ։ Մենք պատերազում ենք ոչ թե շնչավոր, այլ մեր կանոններով, խաղը մեր կանոններով է եւ մենք ենք թելադրում, երբ որ մենք ճիշտ դիրքից ենք վերաբերվում իրավիճակներին, որպես որդիներ, որպես իշխանություն ունեցողներ, մենք խաղում ենք մեր կանոններով, մենք թելադրում ենք մեր պայմանները, մենք խոսում ենք մեր դիրքից։ Երբեք դու չես մոտենում իրավիճակին տակից, դու մոտենում ես իրավիճակին վերևից, որտեղ նա թեև թշնամի է սատանան եւ որին պետքա հակառակվել, բայց իշեք Կողոսացիների թղթում գրված է, որ նա հայտնապես խայտառակված, մերկացած եւ զինաթափված է, նա պարտված թշնամի է։ Եվ նա սարսափում է խոստումներից, խոսա Աստծո խոսքը, հայտնվի որպես Աստծո որդի եւ խոսա Աստծո խոսքը Հիսուսի անունով։ Հիմա քաջալերում եմ բոլորով միաբանվենք, ովքեր որ նոր են միացել, խնդրեմ, եթե կարելի է տարածեք եթերը, որտեղ մենք շատ եղբայրներ քույրեր ունենք, ովքեր անձամբ ինձ չեն ճանաչում, բայց ուզում են այս խոսքը լսեն եւ միանան, շատերը հոժար են, ուղղակի միանան այս ծառայությանը։ Մենք տիեզերական, այսպես ասած, կամ համահայկական պենտեկոստալ աղոթքաժողովի հաղթարշավ ենք սկսել Հայաստանի համար եւ
Արցախի համար եւ բոլոր իրավիճակները հնազանդեցնելու ենք ավետարանին, քանդելու ենք ամեն անօրենության բերդեր Հիսուսի անունով։ Սիրելիներ, միանանք, եկեք վերցնենք մի քանի րոպեներ ուղակի աղոթենք։ Ամեն մեկս որտեղ որ կանք, ես այս պահին Սևանում եմ, մի քանի օր հետո լինելու եմ աշխարհի լրիվ ուրիշ անկյունում, մի շաբաթ հետո լինելու եմ Արցախում, ամեն մեկս որտեղ որ կանք, որպես Աստծո որդիներ խոսենք խոսքը, ամեն։ Ես վաղը ժամը 10-ին էլի կմիանամ ուղիղ եթերով, խոսեմ Աստծո խոսք եւ Աստծո խոսքով քաջալերեմ նրանք, ովքեր կեսից միացան, շատ խնդրում եմ, որ սկզբից լսեն Աստծո խոսքը 91-րդ Սաղմոսի սերտողություն, որտեղ սա շատ կարեւոր է, եւ միանանք աղոթքի Հիսուսի անունով։ Տիրոջ շնորհքը եւ խաղաղությունը լինի ամենքիս վրա։ Մենք հաղթող ենք, որովհետեւ մեր Հայրը, մեր Տերը հաղթող է, նա պարտություն չի ճանաչում, նա երբեք չի նահանջում, նա ոչ մի ձախողում չի ճանաչում, եւ մենք միանում ենք նրան, եւ մենք ուղակի միանում ենք նրա ծառայության այս երկրի վրա, մենք իր խոսքով, իր տված իշխանությամբ ծառայում ենք այս երկրին, այս ժողովրդին, Իսեր Աստծո, Իսեր ավետարանի Հիսուսի անունով եղեք օրհնված։ Ես քաջալերում եմ բոլորից, հիմա միանանք, միաբան աղոթենք։ Իմիջիալոց ինչի համար եմ ասում, շատ կարևոր է, որ ամեն օր միաբանվենք աղոթենք, որովհետեւ շատերը, ովքեր սատանայի կամքն են կատարում, բանսարկություններ են խոսում մեր երկրին, արհավիրք են խոսում, խավար են խոսում, անեծք են խոսում։ Պետք են մարդիկ, որ կքանդեն սա, եւ քանդվում է սա խոսքով ու աղոթքով։ Աղոթքից ժամանակ խոսա օրհնություն, գիտակցված եւ մտածված, խոսա խոստումները քո երկրի համար, քո իրավիճակների համար եւ այսպիսով դեմ կանգնի։ Սատանային պետք է հակառակվել եւ ամեն իրավիճակում ջախջախել նրա գլուխը։ Երկրորդ ելք չկա, նա միշտ պիտի պարտվի, նա պիտի փախչի, գրված է, թեև մի ճանապարհով դուրս գա քո դեմ, 7-ով պիտի փախչի։ Մենք աղոթքի միջոցով արագացնում ենք այս process-ը Հիսուսի անունով։ Քաջալերում եմ միաբանվենք եւ աղոթենք։ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը ամենքիդ հետ լինի։ Ամեն։